Վերջապես հասանք ֆինալին։ Շատ նախ եմ, որ մեզ քվեարկել են։ Լուիզամտի ներկայացնի սոլո։ Ճշնացած առաջի գաղայից սպասում էի ֆինալին, որովհետև շատ էի ուզում պարեի սոլո, որ արդեն հեռուստադիտողը տեսնի ինձ, ինչ ես կարողանում անել մենակ, առանց զույքի։ Լինելու է contemporary, model underground-ի էլեմենտներով։ Սյուրպրիզ են կունենալու։ Լինելու է շոու, որը երբեք չի եղել, այս տեսակ բառը չի եղել Շանթի եթերում։ Շատ հաճույք եմ ստանում, տեսնելով, թե Լուիզան ինչ աշխատանք է տանում, ահռելի աշխատանք է տանում, ու հուսով եմ, որ նա պետք է հաղթի։ Խնդրում եմ, քվեարկեք Լուիզայի օգտին։ Լուիզա։ Հոփ։ Ավելի բարձր, Լուիզա Տիկնակե փանայգ։ Եվ լազերային շոու։ Ա։ Սերգեյ Աշկին, Լազերով։ Եվ լսում եք վարդուի, խնդրեմ։ Ես կարող եմ ուղակի ծափարել, իսկապես շատ ապրես Լուիզա ջան, այդ լազերային լուչերի նման հստակ գեղեցիկ ճշտ գրիթ 100%-ով նվիրվեցիր բարիդ, ես ուղակի կծափարեմ ապրես։ Շնորհակալություն։ Լազերային շոուի մանյակ Սերգեյ Դանելյան, խնդրեմ։ Նո, իսկապես շատ հետաքրքիր բան է, բայց թեպետ այդ լուսերի մեջ եթե անգամ Գրիգոր Ղախանյանին դնեիք, նա կդառնար Սերգեյ Դանելյան առնվազն։ Լավ, լուր մնա։ Վերջ, բրավո, հենց այդ կանը։ Բրավո, շնորհակալություն։
Ինձ ինչ ուզում ես ասա, կարա Լուիզային գովաս, Գևոր, խնդրեմ։ Շատ գեղեցիկ համար էր, մանրամասնորեն, մանրակրկիտ մտածված և գեղեցիկ բեմադրված։ Շատ շնորհավորում եմ։ Պարոն Կարապետյան, լսում ենք։ Ես հրապագիչին արժանի համար էր, իրատեսիլքային, իմաստով, լույսերով և այլ և այլ, բայց ինձ համար շատ ավելի կարևոր էր են ինչ-որ լույզան ցույց տվեց մեզ կատարման իմաստով։ Իմ կարծիքով են ինչ-որ պարեց լույզան, այս պրոյեկտում մենակ ինքը կարող էր անել չարժումներ ու հնարքները և արեց լավագույնը, ապրես։ Այո, համաձայն եմ։ Ժորգ, որ տեսնեք, թե ինչ ակատարում, ամբողջ ես լազերներ են։ Լույզա, սպորտսմենի Եթ ինչ արեցի, չան ես տեզ բա, Սերգեի աչկին, ինչ չէ, լույզա, սպորտսմենի համար պարտվել է ավելի ինստվում է ծանր է դժվարը, ինչ է հաղթանակը սպորտսմենի համար մեր նախագծում։ Ամեն ինչ։ Ծապ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Հակսենտ ԵՄ-ին, որ ինձ օգնեց այս լազերային շոուն, Տիգրան Բաբայանին, շնորհակալություն, Արմանին և իհարկե Գոգային։ Քնելուց կհաներ, չէ՞, բայց Լուիզա, չէ՞ գիշերը կվախենան տնեցիք։ Ճանապարհում ենք Լուիզա Տիկնակեփյանը։ Համորում ենք լույզային, գոգա, առաջին համերգների ժամանակ ասացիր ես մի խնդիր ունեմ իմ արջև դրված, պարահանդեսի ավարտին պիտի լույզան դարնա պարող, ստացվեց? Իմ կարծիքով ստացվեց և երևի հանդիսատեսնել այդ թվում կհամաձայնվի ինձ հետ։ Շատ լավ, լույզա, ինչու պիտի հերոսադիտողը քվիարկի հենց քեզ համար, դու ունես վերջին հնարավորություն նրանց դիմելու։ Եթե հերոստատիտող այդպես է ուզում, ինձ տեսնում է որպես հաղթող, թող այդպես լինի։ Ամեն դեպքում ենք երեքս էլ արժանի ենք, շատ դժվար ճանապարհ ենք անցել, ես էտ ամեն ինչը տեսել եմ ու քվիարկեք։ Քվիարկեք, քվիարկեք։ Եվ շնորհակալություն եմ հայտնում Քրիստինա Հովակիմյանին բեմադրության համար։ Շատ լավ, և հիմա հարգելի ժյուրի, մենք ուզում ենք լսել ձեզ, խնդրեմ։ Գևորգ 10 Վարդուհի 10 Սերգեյ 10 Գագիկ 10 Շնորհակալություն Հավորում եմ ձեզ, հարգելի հերոստատիտող, եթե դուք ուզում եք, որ հաղթի լույզա և գոգազույքը, ուրեմն պետք է քվիարկեք 01 համարի օգտին։